ունենք 6 տարեկան ուղի, ինը թվականների թիմն է ամենափոքրիկները, դրանից հետո գալիս են 2008, 2007, 2007-ին արդեն խաղում է Երևանի իրենց հասակակիցների առաջնություն։ Ես իմ երազանքը, որ ես դառնամ զոր ֆուտբոլիստ, սիրած ֆուտբոլիստի նման, հիմա էլ եմ ես իրան նման իմ խաղով, որովհետև իմ սիրած ֆուտբոլիստը Մոհամեդ Սալահն է, ու նա էլ է միշտ հաճախակի եզրով գնում, եզրով անցում կատարում և մտնում կենտրոն գոլներ խփելու։ Ասում եմ դառնամ հայտնի ֆուտբոլիստ, լիստ իմ սիրած ֆուտբոլիստի նման Նեյմար Ռոնալդոյին, բայց ուզում եմ իրան նման դառնամ։ Մենք 2000 դեռ փոքր ենք և առաջնություն չենք խաղում, բայց որ շատ հաճախ ընկերական խաղեր ենք խաղում, եղելա որ պարտվել ենք, եղելա որ հաղթել ենք, բայց որ հաղթել ենք, ուրեմն այդ հաղթանակը արժանի ենք մենք այդ հաղթանակին եղել, ուր այդ լավ ենք խաղացել այդ օրը։ Օրինակ այս մի քանի օր առաջ մենք էլի հաղթեցինք Զովունին։ Եվ հավականին լավ արդյունքներ ունենք, քիչ է սկզբի տարում արդեն թիմը նոր է և մի փոքր արդյունքները բացասական են, բայց հիմա այս տարի բարձր տեղերով են գնում, ունենք 5 հաղթանակ, 9 խաղ ենք խաղացել, 1 ոչ ոքի, քան խաղ պարտվել ենք, և 2003-ների թիմը Հայաստանի առաջնություն 3-րդ տեղով է գնում, դա մեր ամենահավաք տարիքն է, և 2003 թվականի թիմից արդեն մի քանի ֆուտբոլիստներ հրավիրվել են Հայաստանի միջև 15 տարեկանների հավաքական, դարպասապահ Էդվարդ Բաբայանն արդեն հավաքականի լիարժեք անդամ է 15-ի, և 2004 թվականից 7 ֆուտբոլիստ փորձաշրջանում անցել, սպասում ենք հունվարին, որ հրավեր կունենան 14 տարեկան հավաքականները։ Թիմերը ամենամյա ուսումնամարտական հավաքներ են անցկացնում Վրաստանում, Ռուսաստանում, այս տարի հրավերք ունեցանք Կրասնոդար քաղաքից 2005-ի թիմով մասնակցեցինք, 8 թիմերի պայքարում գրավեցինք 4-րդ տեղը, կիսաեզրափակիչում պարտվեցինք Ռուսաստանի ՑՍԿԱ-ին, և 2007-ի Վրաստանում 2 հանդիպման մասնակցեցին 10-րդ հավաքի ընթացքում, 2003-ի կրկին Վրաստան մեկնեցին, մի խոսքով ամեն ինչ ամենաակումբը և մեր ծնողական խորհուրդը, որպեսզի երեխաները ոչ մի բանի կարիք չունենան, ակումբը ստեղծված են բավականին լավ պայմաններ, ունենք արհեստական խոտածածկով դաշտ, 3 բնական դաշտ։ Ակումբի մարզաբազայում ունենք սպորտ կոմպլեքս, որտեղ կան տրինաժորնի զալ և մարզասրահ ընդհանուր ֆիզիկական պատրաստվածության համար, երեխաները շաբաթական 1 վարակում անցկացնում են տրինաժորնի զալում ֆիզիկական մարզիչի գլխավորությամբ, և ունենք նաև կոմպլեքսում սաունա, որտեղ խաղերից հետո հնարավորություն կա երեխաները հանգստանալու, ավելի պատրաստվելու հաջորդ խաղին։
Փոքր տարիքային խմբերում հիմնականում շեշտադրված է տեխնիկայի, կոորդինացիոն աշխատանքների վրա։ Վազքային աշխատանքը 2009 թվականների 8 թվականների թիմի հետ հիմնականում չենք անցկացնում, նրանք մարզոները սկսում են գնդակներով, մարզոները ավարտում են գնդակներով, ամբողջ թիմը, թիմի ֆուտբոլիստներն ունեն մեկական գնդակներ։ 2007 և 2005 թվականների թիմերը արդեն տեխնիկա, ավելացվել են տակտիկական պարապմունքներ, և իսկ 2003 թվականները հիմնական մասը տեխնիկա, տակտիկա և արդեն հարագաուժային ֆիզիկական պարապմունքներ։ Ընդհանուր մարզումները անցկացվում են արհեստական խոտածածկով խաղադաշտում, հիմնականում շաբաթական մարզումները 4 անգամ ունենք 1 պաշտոնական հանդիպում և հիմնական մասում անցկացնում ենք նաև 1 ընկերական հանդիպում։ Մարզումները սկսում ենք հենց հանդերձարանից, երեխաները փոխվում են, համապատասխան համազգեստ են ապրում և ուշադիր են լինում մարզիչների հրահանգներին, տեսական պարապմունքով ենք սկսում, այսինքն գրատախտակի վրա ցույց են տալիս տակտիկական մարզումները, պարապմունքի բովանդակությունը և պատրաստում ենք հենց հանդերձարանից, երեխաները դուրս են գալիս հավատաշտ և սկսում ենք այն պարապմունքը, որը իրենց ցուցադրվել է հանդերձարանում։ Եկոզրտարստում թվականի հետ կապված ունենք շատ լավ ծրագիր Շվեցարիայի մեր հովանավորների կողմից։ Ծրագրի ընդհանուր իմաստնային է, որ ամեն 6-ամիսը 1 առատաղումի տաղանդավոր 3 ֆուտբոլիստ կմեկնեն Շվեցարիա, որտեղ կանցկացնեն ավելի շատ փորձաշրջանային մարզումներ, մոտ 15 օրյա, և դրանից հետո արդեն Շվեցարիայի մարզիչները կորոշեն երեխաներին կպային Շվեցարիան, թե կուարկեն հետ Հայաստան։ Ծրագիրը ամեն 6-ամիսը 1 շարունակվի։ Ամբողջ հայկական ֆուտբոլում դա եզակի բան է, և ավելի է մոտիվացնում հայ երեխաներին, որ մարզվեն արատարկում և կունենան հնարավորություն ուղևորվեն եվրոպական բարձրակարգ թիմերից մեկում։ Շաբաթվա մեջ պարապմունքները հիմնականում անցնում են
ավելի շատ տեխնիկական, տակտիկական, ֆիզիկական քիչ են կանում, քանի որ առաջնության խաղերի ենք, հետաքրքիր են ասում պարապունքները։ Ուժեղ եւ հիշող թիմը եղել է ՑՍԿԱ Մոսկվան, մենք նրանց հետ նախաձել ենք, մեծ ցավոք սրտի պարտվել ենք։ Մեր մարզիչը մեզնից պահանջում է պաս, պատ խաղեր, զավիգարներ, մեր ռեկորդային պասերի քանակը խաղի ժամանակ 550 է, մեկ ժամում մենք կարողացել ենք 550 պաս և փորձում ենք ավելացնել այդ ռեկորդը։